Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սելի այնակիցներ, բազում անգամ նշել էինք, որ այն ամեն ինչ այսօր տեղի ունենում Հայաստանի Հանրապետության սահմաններում, կարող եք կոչել ամեն ինչ, բայց ոչ սահմանազատում։ Իշխանությունները, այո, մեր այդ խորհրդին հետևեցին, սահմանազատումից առաջ սկսեցին տրագիկոմիկ մաղդիրներ դնել, ժամանակավոր սահմանազատում, պիլոտային սահմանազատում, բայց ինչ որ երեք տեղի ունեցավ, դա արդեն սահմանազատում չի, դա մանր ջեբկիրությունն է, մանր գողությունն է, սովետի լավագույն ավանդույթներից եկած ինչ որ մի բան է, մենք սխալվել ենք, պարզում է, երբ կադաստրը, երբ Հայաստանի Հանրապետությունը կադաստրի վկայական է տվել մեր հայրենակիցներին, իրանք սխալվել են, եւ բնականաբար սխալվել են մեր հայրենակիցների ի վնաս մեր հայրենակիցներին։ Ինչու եմ ասում ջեբկիրություն, ինչու եմ ասում մանր գողություն, այլ սովետում էլ ա, հիմա էլ խանութներում, որ մանրը վերադարձնում են, եթե սխալը տեղի ունենում, չգիտես ինչ է սխալը միշտ տեղի ունենում ի վնաս հաճախորդի, ի վնաս շահառուի, հիմա այս իշխանությունները ի վնաս մեր հայրենակիցների սխալվել են կադաստրի քարտեզները գծելով, լավ, բա սխալվեիք մի 100 մետր էլ Ադրբեջանից ավել վերցնեիք, թե վախենում եք, բա սխալվեիք այդ սահմանազատումը Ջերմուկից սկսեիք, թե վախենում էիք, դե վեր կացեք ասեք, չէ, վախենում ենք, ստեղ սխալ չկա, կամ էլ ընդունեք, որ մանր գողություն եք անում, ասում էին, սահմանազատումը պետք կլինի Գենշտաբի 74-79 թվի քարտեզներով, երեք հետական մի օրիգինալ հայտարարություն է հրապարակվում, թե դառնանք 69 թիվ, 69, իսկ ինչի 69 թիվի Գերագույն խորհրդի նախագահությունների որոշումներ, այլ ոչ թե միջպետական արձանագրության հիման վրա 88 թվականի, որովհետև էլի 88 թվականին իշա Հայաստանի էր, Հայաստանը կարողացավ հետ բերել Ադրբեջանի կողմից գողացած տարածքներ, բայց դուք էլի վախենում եք դա անցնել, ավարտեք, հա, իսկ նի Ադրբեջանից վախենալու փոխարեն սեփական ժողովրդից վախենակ,